Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բարի երեկո, Մեդիահաբի եթերում Մեդիա Արենան է, ես Արթուր Հայրապետյանը, այսօր զրուցելու եմ հանրային գործիչ Էլեոնորա Մանանդյանի հետ, բարի երեկո։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Ձեզ էլ։ Տիկին Մանանդյան, մենք տեսանք օրերս ինչ կատարվեց, Պուշկինի անվան 8-րդ դպրոցում, տնօրենին ապօրինաբար փորձեցին ազատել աշխատանքից, թեև այդ հարցը դեռ չի լուծվել, որտեղ տնօրենը հետ վերադարձ չի կատարվել դեպի դպրոց, եւ տեսանք ժամանակավոր պաշտոնակատար նշանակվեց։ Այսինքն դպրոցը ոտքի կանգնեց, ծնողները ոտքի կանգնեցին, ուսուցչական ամբողջ կոլեկտիվը նույնիսկ ազատման դիմումներ էին գրել, որպեսզի տնօրենին հետ վերադարձնեն։ Այս աղետալի իրավիճակում, երբ որ մենք տեսնում ենք երկիրը այսպես տորթի նման կտրել ու բաժանում են, եւ ինչ հաղորդումը սկսել է դուք ասեցիք վերևում չարիքը նստած է, եւ տեսնում ենք այդ չարիքի արած թաթը, որ դրել է այս երկրի վրա, այս երկիրը մեր երկիրն է, եւ փորձում է հնարավոր բոլոր օղակները, դա կլինի կրթական, մշակութային, կապ չունի, որոշել է այս երկիրը հիմնահատակ քանդել եւ քանդում է, ստացվում է, որ քանդում է։ Դպրոցը հաջողություն ունեցավ եւ կարծես լուծվեց խնդիրը, մասամբ լուծվեց, տնօրենը դեռ չի վերադարձել։ Մի փոքր այս ամեն ինչին անդրադառնանք, հետո անցնենք հաջորդ հարցը։ Տեսեք, դպրոցի վերաբերյալ իհարկե ես գրեթե վստահ եմ, որ այդ հարցը կլուծվի, ինչու, որովհետեւ շատ կարևոր է առանձին վերցրած վայրում եւս բողոքի ձայնը արտահայտեն մարդիկ։ Եվ ընդհանրապես դա լավ օրինակ է, թե ինչպես կարելի է սեփական իրավունքների համար պայքարով որոշակի առումով գոնե լոկալ հաջողության այնուամենայնիվ հասնել։ Ինձ համար սակայն այստեղ շատ ավելի գլոբալ ինչ-որ հարցեր կան։ Մի քիչ առաջ խոսում էինք, դա միշտ հարց է ինձ համար։ Մի կողմից, եթե մենք անտեսում ենք առանձին վերցրած դեպքերը, ապա մենք մի տեսակ խճանկարի նման տանուլ ենք տալիս ու մեկ վայրում մի բան տապալվում է, մյուսում եւ ընդհանուր պատկերը ել ավելի է թուլանում։ Բայց մյուս կողմից վտանգ կա, երբ որ մարդիկ սկսում են կենտրոնանալ մանր բաների վրա, երբեմն նույնիսկ ոչ այնքան իրադարձությունների, ինչքան խոսակցությունների, եւ դադարում են մտածել այդ ամբողջի պատճառը։ Իսկ պատճառը միանշանակ մեկն է։ Մեր իշխանության գլխին կանգնած մարդիկ ջանասիրաբար, նպատակասլաց քանդում են երկիրը։ Ու մինչև մենք դա չհասկանանք, ու մինչև մենք ճիշտ քայլեր չձեռնարկենք այդ ուղղությամբ, մենք ոչ միայն փոքրիկ տեղերում ենք տանուլ տալու, այլ նաև ընդհանրապես երկիրը կարող ենք կորցնել։ Սա է մեր հիմնական խնդիրը դա է։ Թե չէ առանձին հիմա դպրոցի պարագայում ես չեմ մտածում, որ խնդիր կլինի, գրեթե վստահ եմ, որ արդարությունը այնուամենայնիվ գոնե այդ վայրում կհաղթի, հենց որովհետև մարդիկ իրենց բողոքը միանգամից արտահայտեց։ Ուրեմն 250 դպրոց, գյուղական դպրոց փակվել է, 168 գրադարան Նիկոլի օրոք փակվել է։ Մենք տեսանք, որ նաև թատրոններ փակվեցին, այսօր պատանի հանդիսատեսի թատրոնի տնօրենին ազատեցին աշխատանքից։ Այսինքն սա աղետ է, որը մենք դրա դեմը չենք կարողացել առնել։ Տեսեք, նորից վերջերս խոսում ենք դրա մասին, որ տարբեր մարդիկ տարբեր ձևերով երբ որ սկսում են թվարկել, թե ինչու են կամ դժգոհ կամ պայքարում իշխանությունների դեմ, ցավոք սրտի ավելի շատ դժգոհ են, քան պայքարում են, Երանի պայքար էին, այդ դեպքում այս օրին չէինք հասնի, այնուամենայնիվ սկսում են տարբեր բաներ թվարկել, օրինակ, թվարկում են, որ սարսափելի հարված է կրթությանը, ոնց որ դուք ասում եք, սարսափելի հարված է տնտեսությանը, որ ամբողջությամբ քայքայվել է, աղքատությունը արդեն ընդհանրապես, չգիտեմ, չափերը ավելի, այո, մեքենաները շատացան եւ այլն, բայց սարսափելի վիճակ, կոռուպցիայի մասին խոսք չկա եւ այդպես շարունակ։ Ինձ համար այդ ամբողջը իհարկե կարևոր է, ես չեմ ասում, որ կարևոր չէ, բայց համեմատած այն
գլխավոր ճարիքների, որ Նիկոլը իրականացնում է, այս ամբողջ ինձ համար ավելի մանր է։ Իսկ իր գլխավոր ճարիքները դա նպատակասլաց, ոնց որ ասեցի, հարված է այն հիմնարար արժեքներին։ Հիմա օրինակ, երբ որ ինքը առանձին հարվածում է դպրոցներին, ինձ համար երկրորդական է առաջնայինը, որ ինքը իրականում ուզում է քանդել կրթական համակարգը։ Ու ցավոք սրտի մեր կրթական համակարգը այնպես չէ, որ շատ լավ վիճակում էր, արդեն իսկ տարիներ շարունակ բավականին, չասեմ ավերվում էր, բայց ամենայն դեպս տանուլ էր տալիս։ Հիմա ամբողջ ջանքերը մենք պետք է դնենք հակառակը հենց կրթության վրա։ Ու մենք ունենք այլ երկրներ, որոնք որ հիանալի օրինակ են։ Երբ որ ասում են ինչպես ծաղկեց Չինաստանը, առաջին հերթին ծաղկեց, որովհետև ամբողջ ջանքերը դրեցին կրթության վրա։ Եվ այսօր մենք տեսնում ենք, որ Չինաստանը ընդհանրապես ամենահզոր երկիրն է արդեն աշխարհում։ Եվ այդ ֆոնին ես չգիտեմ ինչպես կարելի է շարունակել անտեսել, հաշտվել մտքի հետ, որ կրթական համակարգը կտապալվի, դա բացարձակ հանձնված միայն ժողովրդի մոտեցում կարա լինի։ Իսկ մենք հանձնվելու տեղ չունենք, որտեղ մենք արդեն այն ամենավերջի, մենք նույնիսկ շեմին չենք ոչնչացման, մենք այն ամենաեզրին ենք։ Իսկ մեկ քայլ հետ դա արդեն անդունդ է։ Եվ դրա համար հիմա ցանկացած, նույնիսկ ցանկացած գնով արդեն պետք է գնալ պայքարի։ Մենք պարզապես արդեն այլ ընտրանք չունենք։ Եվ երբ որ այդպես նայում եմ ընդհանուր պատկերը, որ մարդկանց հանում են զանգված Նիկոլը չունի, այսինքն կադրեր ինքը չունի, դա էլ է պետք ընդունել։ Այդպես չի, որ ինքը օրինակ ինչ-որ բաներ է սկսում հայտարարել վերջերս այդ դատարկ խոսում է, որ իբր թե գաղափարախոսությունն է նոր առաջարկում, ինչի ասում, կրթությունը նորաձև է։ Դու գնա ինքդ սովորի կրթություն ստացի, հետո ընդհանրապես փորձի կրթության մասին։ Լավ, այդ դեպքում որ կրթական ամբողջ համակարգը իրենք փորձում են ջնջել, ավիրել, քանդել, այդ դեպքում Աննա Հակոբյանը ինչու է կրթությունը նորաձևի անվան տակ ընկել մարզերը եւ փորձում է մարդկանց կրթել ողբնա խորենացու մեջ բերում, այն դեպքում որ խորենացու ողբը որևէ աղերս չունի իր բերած մատնանշած որևէ խնդրի կամ հարցին, այս ամեն ինչը իրենք հատուկ են անում, որովհետեւ դիմացը ընտրություններ են, թե որն է նպատակը։ Գիտեք, ասում են, որ իրենք ամբողջը անում են, որովհետեւ դիմաց ընտրություններ են։ Ես ազնիվ ասում եմ, ես սարսափով եմ մտածում դրա մասին, որովհետեւ ինձ համար շատ վիրավորական է, որ իրենք պետք է տապալվեն ընտրություններով։ Ես շատ ավելի շատ ուզում եմ, որ իրենք շատ ավելի շուտ մենք չհասնենք ընտրություններին։ Մենք շատ ավելի շուտ իրենց ոչ միայն հանենք պաշտոնից, ես չեմ դնում նպատակ իրենց պաշտոնից հանելու։ Ես դնում եմ նպատակ իրենց դատելու։ Ամբողջ օրենքի ուժով, որովհետև չկա օրենք երևի թե որ իրենք չեն խախտել։ Իսկ այն, որ իրենք այդպես շրջում են, ես չեմ մտածում ցավոք սրտի, որ միայն ընտրությունների նպատակն է։ Ես մտածում եմ, որ իրենք այնքան լկտիության մեջ են գլորվել, որ իրենց իբր թե արժեքները դավանած, որոնք որ իրականում ամբողջ ազգայինի ջնջումն են, իրենք փորձում են դա հնարավորինս քարոզել։ Եվ երբ որ Նիկոլը, Աննան, մյուսները խոսում են այդ իբր թե արժեքների մասին, ակնհայտ ամեն ինչում տակից երևում է խորքային նենգափոխություն մի կողմից եւ մյուս կողմից բացարձակ ոչ թե այլ արժեքներ, դա ժամանակին կար, հա, երբ որ Ամերիկան, Եվրոպան ինչ-որ այլ արժեքներ էր ասում։ Իրենք ասում են Թուրքիայի արժեքները, որոնք որ հենց ամբողջությամբ մեր ազգի կործանման են ուղղված։ Ու սա շատ ավելի վտանգավոր է, քան տարբեր մարդկանց պաշտոնից հանելը, չնայած այդտեղ էր, քանի որ ինքը կադրեր չունի, նշանակում է լավագույն դեպքում իրենց մատնահարդարներին, լավագույն դեպքում։ Դե հանրային հեռուստաընկերությունն էլ նախորդ օրը Արծրուն Հովհաննիսյանին էր, հա, նստեցրել եւ նույնիսկ մեր պատմությունը այն աստիճան են փորձում ջնջել եւ փորձել մատնանշել, որ թուրքը ավելի կարեւոր է, քան հայը, որ տարիներ շարունակ պայքարել եւ հասել է իր նպատակին։ Սրանք փորձում են նաեւ պատմությունը աղավաղել։ Այս իրավիճակում նույնիսկ մենք չենք կարողանում ձայն հանել, որտեղ մեր հարկերի հաշվինա, չէ, գոյատևում հանրային հեռուստաընկերությունը։ Ստացվում է, որ հանրությունը որպես այդպեսին իներտ է եւ ընդդիմությունն էլ որպես այդպեսին որևէ քայլ չի անում, որպեսզի կարողանա հանրություն եւ ընդդիմություն մեկտեղել եւ փորձել սրան հեռացնել, հա։ Գիտեք, սա իհարկե իրականում շատ սարսափելի է։ Ես նույնիսկ երբեմն մտածում եմ, որ Երանի
ամբողջը փոխվի, նորմալ իշխանություն լինի։ Ես ընդհանրապես հայոց պատմությունը կդնեի որպես պարտադիր առարկա, հատկապես падգամավորների համար, որ հանձնեն քննություն, հետո նոր լինեն падգամավոր։ Դե հիմա հայոց բառը նույնիսկ հայոց բառը հանեցին։ Իրենց համար ընդունելի չի միայն թուրքական բառերը, բայց այստեղ նայեք, երբ որ մի քիչ ավելի այդպես նայում ես, մտածում ես այդպես է ամբողջը, մենք ամբողջությամբ գլորվում ենք եւ այլն, ես այնուամենայնիվ կվիճեի, որ հասարակությունը իներտ է։ Մի կողմից ես ինքս էլ պարբերաբար նայում եմ, մտածում ինչպես կարելի է այդքան пассив մնալ եւ այլն։ Հարցը դա է, որ այս տարիների ընթացքում պարբերաբար եղել են նույնիսկ ինքնակազմակերպված ցույցեր, այսինքն ոչ թե հանրային բողոքներ, որոնք որ կազմակերպված են եղել ընդդիմադիր այս կամ այն գործչի կողմից, այլ հենց ինքնաբուխ, որոնք որ ամենամեծ հպարտություններից են։ Եվ ցավոք սրտի, չգիտեմ ինչքանով կհամաձայնվեք ինձ հետ, բայց ամենայն դեպս ես շատ ոչ թե ապշած եմ, իսկ բար չեմ գտնում, ասեմ թե ինչ վերաբերմունք ունեմ ժամանակակից մեր ընդդիմության հանդեպ, որովհետև այնքան 4.5 տարի անցավ, Նիկոլը շարունակում է մնալ իշխանության գլխին, ընդդիմությունը շարունակում է մնալ ազգային ժողովում եւ ոչ մի բան տեղի չի շարժվում։ Գիտեք, արդեն ես վերջերս ասեցի, որ կրկես չի բացվում, որովհետեւ չեն դիմանա, հա, մրցակցության ազգային ժողովի հետ նույնը։ Երբ որ նայում ես, մտածում ես, ինչ է կատարում ազգային ժողովում, ավելի լավ է ընդհանրապես չլինեին իմանայինք, որ ազգային ժողովում մենք չունենք ընդդիմադիր падգամավորներ եւ այդպես շարունակ։ Ես չգիտեմ, նույն այդ իրենց վեճերը, որ հիմա ընթանում են ընդդիմության մեջ, շատ վատը մենք ունենք մեկ ազգային խնդիր։ Անհապաղ դավաճանին դատելու, անհապաղ։ Մնացած ամբողջը երկրորդական է։ Երբ որ օրինակ ինչ որ բան ասում եմ, ինձ ասում են նախկինները եւ այլն։ Տեսեք, ես շատ հստակ հասկանում եմ, մենք ամեն դեպքում մենք փոքր ազգ ենք եւ այդ փոքր ազգում մենք քիչ կադրեր ունենք։ Ես կվերցնեի այն բոլոր կադրերը, անկախ դրանից իրենք որ ժամանակին են եղել, բայց որոնք որ առանձնացել են իրենց մեծ զարգացմամբ եւ ինտելեկտուալ եւ փորձի առումով եւ այլն, եւ նվիրվածությամբ ազգի հանդեպ։ Այդ ամբողջ կադրերը լինեին հիանալի։ Օրինակ միշտ ասում իմ մասին, երբ որ ասում, ես բացարձակ մեկ ակնթարթ նույնիսկ չեմ պատկերացնում ինձ քաղաքականության մեջ եւ չեմ ուզում լինել քաղաքականության մեջ։ Երբ որ այս ամբողջ խոսակցությունները վարում են եւ այլ, ես միշտ ասում, որովհետեւ սա ազգային հարց է։ Սա վաղուց դուրս է եկել քաղաքական հարցերի սահմաններից։ Եվ չեմ կարող ասել, որ ես քաղաքականությամբ չեմ զբաղվում եւ այո, ես չեմ սահմանափակում ասում, վայ հանկարծ ես քաղաքական բանը չխոսեմ։ Ոչ, ազգի փրկության հարց է դրված եւ ամբողջ ջանքերով բոլորը միասին, անկախ դրանից ով է, անկախ դրանից ինչ հարաբերությունների մեջ են, բացարձակ խնդիր չունեմ, ես խնդիր չունեմ, որ ցույց է, ես նույնիսկ խնդիր չունեմ ով է ցույցը կազմակերպում։ Այնքան որ ես էլ մասնակցեմ, ես էլ կարևորը Նիկոլի դեմ լինի։ Հիմա մենք ունենք այս խնդիրը Նիկոլից ձերբազատվելու, մնացածը հետո արդեն կտեսնենք ինչպես է դասավորվում ու Աստված տա ամեն դեպքում ազգային իշխանություն գա հետագայում։ Տիկին Մանանցյան, հիմա օրինական ճանապարհով Նիկոլից ազատվելու միակ տարբերակը անվստահություն հայտնելն է, հա։ Տեսեք, արդեն Էդգար Ղազարյան քանի տարի է այդ impeachment հասկացողությունը փորձում շրջանառել եւ գործունեությունը որպես այդպեսին միշտ մնում է նույն տեղում։ Այսինքն ընդդիմությունը որպես այդպեսին քայլ չի իրագործում եւ մենք տեսանք, որ Հայաստան դաշինքը, որը թվով ավելի շատ անգամ պատիվ ունեմ, հայտարարությամբ հանդես եկավ եւ անդուրջ համարեց Էդգար Ղազարյանի առաջարկը։ Հիմա այս մարդիկ մենք բոլորս, երբ որ սպասում ենք, թե ինչ պետք է լինի երկրում եւ ինչպես կարող ենք ազատվել այս իշխանություններից, առաջինը պետք է դիմենք մեր ընդդիմության ազգային ժողովի, որտեղ իրենք ունեն մանդատ, մենք իրենց մանդատ ենք տվել, որպեսզի Նիկոլին հեռացնեն։ Երկրորդ, նրանք ասել են կռելու ենք, չեն կռել, ասել են պիտի հասնենք ազգային ժողով եւ Նիկոլին հեռացնենք։ Հասել են ազգային ժողով, արդեն ձեր ասած 4.5 տարի նստած են, ոչինչ չեն անում, այս դեպքում ինչ կարող ենք անել մենք։ Փողոցային պայքարը չի հաջողվում եւ միակ տարբերակը մնում է այո անվստահություն հայտնելը Նիկոլին։ Այստեղ ես շատ անկեղծ լինեմ,
Առաջինը շատ հաճախ ցավոք սրտի ազգի մեջ ֆռում են նույնիսկ այլ հարցեր, այլ մոտեցումներ, թե ինչ կարելի էր անել։ Ես հասկանում եմ, որ 2020 թվականից ի վեր այլ լուծումները, ցանկացած այլ լուծման, քան օրինական ճանապարհով, նախ իհարկե ես դեմ եմ, բայց ամեն դեպքում ցանկացած այլ լուծման պարագայում Ադրբեջանը միանգամից զորք կմտցներ Հայաստան եւ կասեր, որ այստեղ տերորիզմ է եւ ինքը գալիս է Հայաստանը փրկելու։ Դա բացատրություն բոլոր նրանց, ովքեր որ փնտրում էին ոչ օրինական ճանապարհ։ Հիմա օրինական ճանապարհի վերաբերյալ առաջին մեծագույն սխալը տեղի ունեցավ 20 թվականին, երբ որ գիտեք, ես հիշում եմ, հոկտեմբերի 5-ն էր կարծես թե 2020 թվականի, երբ որ պատերազմը ընթանում էր, Նիկոլը հավաքեց բոլոր ընդդիմադիր գործիչներին, կուսակցությունների ղեկավարներին, ու ասեց եկեք հանձնվենք։ Ընդամենը 7 թե 8 օր էր անցել պատերազմի սկզբից։ Պատերազմ բառը ես հիմնականում չեմ օգտագործում, մեր վրա հարձակվել են իշխանությունները, սաբոտաժի են ենթարկել ռազմական պաշտպանական գործողությունները, ըստ այդմ պատերազմ մենք չենք ունեցել։ Մենք ունեցել ենք ագրեսիա թշնամու կողմից եւ բացարձակ անհիմն պայքար իբր թե մեր կողմից։ Մենք ոչ էլ պաշտպանվել ենք, ոչ էլ նորմալ պատերազմել ենք։ Բայց դրա մասին չի խոսքը։ Այդ ժամանակ իրենք պիտի հենց այդ պահին պիտի հայտարարեին, որ դու ի վիճակի չես, առնվազն ի վիճակի չես կառավարել այս ամբողջը եւ ռազմական շտաբ ստեղծվեր ու այդ ամբողջ հարցերը կլուծվեն։ Բայց նաեւ երեք նախագահները հանդիպեցին կաթողիկոսի հետ եւ իրենք ընդհանուր համաձայնության եկան, համաձայնության եկան, բայց ոչ մի բան չփոխվեց։ Այնտեղ բայց եղավ նախագահներից մեկը, որը դրժեց երթումը, այսպես ասած։ Այո, ինչպես շատ հաճախ է ցավոք սրտի լինում։ Երկրորդ մեծագույն սխալը դա ընտրությունների գնալն էր 21 թվականին։ Մինչև հիմա անցավ այդքան տարի, ես միևնույն անընդհատ ասում եմ, ոնց կարելի էր գնալ։ Ոչ մի կերպ ես չեմ հասկանում, ոնց կարելի էր համաձայնվել գնալ ընտրությունների։ Իրեն պետք էր դատել։ Քննություն պետք էր սկսել, թե ինչպես մենք պարտվեցինք, ինչպես կորցրեցինք տարածքներ, ոչ միայն դա չարվեց, այլ անցավ ընդամենը եւս 2 տարի եւ մենք ամբողջ տարածքները կորցրեցինք։ Եթե այդ ժամանակ գոնե մի մասը հնարավոր էր վերականգնել։ Հիմա իրենք շարունակում են նույն բանը, ու գիտեք ինչին է նման այս իրադարձությունները, որ իրենք իմպիչմենտը չեն իրականացնում։ Ես միշտ հիշում եմ, երբ որ գնում էինք Արցախ, ծանոթներ ունեի արտասահմանցին, իրենք միշտ հարցնում էին, լավ, ինչու Հայաստանը չի ճանաչում Արցախի անկախությունը, իրենք միշտ ասում էին, որ դա այդպես էլ պարզ է։ Ցանկացած պահին մենք այդպես էլ պարզ է, որ կանենք։ Հիմա նույնը, այդպես էլ չէ, դուք պահանջեք, դուք ամեն անգամ impeachment պահանջեք, հայտարարեք, որ այդպես պիտի լինի։ Շշեր նետելը դա նույնիսկ քաղաքական պայքարել վիրավորական է, ասել դա փողոցում մի հատ երեխա անցնի Նիկոլ, մենք հենց տեսնում ենք Նիկոլ անցնում է, գոռում ենք դավա ջան, հետո պարզապես է սիրտը հովանում է, այլ ոչ մի բան։ Հիմա իրենք էլ եթե սիրտը հովացնելու համար գնում են ազգային ժողով եւ շիշ են նետում, դա մեր հանդեպ ծիծաղելի խայտարակություն է։ Լուրջ քաղաքական պայքար է պետք տանել բոլոր մակարդակներում։ Հիմա երբեմն իրենք ասում են մենք չգիտենք ինչ անեն։ Այդ չգիտեք, թողեք նրանց, ովքեր որ գիտեն։ Իսկ այս ընթացքում բազում մարդիկ էին հայտնվում, որոնք որ գիտեին ինչ կարելի անել նույն ցույցերի ժամանակ, նույն այլ իրադարձությունների դեպքում շատ հաճախ ես տեսել եմ բազմիցս անգամ մարդկանց, ովքեր հստակ ասում են, թե ինչ կարելի անել, չէ, ոչ մեկին չի լսում։ Բայց դիտավորությամբ գալիս էին այն դեմքերը, որոնք ժողովուրդը տեսել է, հասկացել է եւ անդադ ասում են, այդ մարդիկ որ կան, մենք գնում ենք, ինչ անենք։ Այո, նույն մայիսի 9-ի դիտավորությամբ, երբ որ այն ծալվող աթոռիկները բերում էին, դնում էին հենց բեմի կողքը, որ բոլորը տեսնեն, որ իրենք են այստեղ կան։ Հա, մենք հասկանում ենք, ես ու դուք մնացածը, ստապ մարդիկ կարող են հասկանալ, որ այդ մարդիկ միևնույն արկա են, այո, բայց գոնե մի ձեզ հանեք բեմ, դա է։ Եվ դրա համար ամբողջը անընդմեջ տապալվում է, ու երբ որ ես մտածում լավ, ամեն դեպքում ամեն մի հայը, անկախ դրանից ինքը ինչ քաղաքական մոտիվներ ունի, ինչ քաղաքական նպատակներ ունի եւ այլն, այս պահին ցանկացած հայ, ես չեմ ասում քաղաքական գործիչ, նախկիններ, ոչ նախկինը կապ չունի, պետք է հավաքվեն, ասեն, գիտեք, չենք կարողանում միանալ կամ ինչ որ մի բան, բայց մենք ունենք մեկ նպատակ։ Հիմա ամբողջը մի կողմ ենք դնում, այդ մեկ նպատակը իրականացնում ենք, հետո նոր կհավաքվեք, կքննարկենք ինչ կարելի անել։ Այնքան հիանալի մարդ կա Հայաստանում, այդ թվում նախկինների մեջ կան
գիգանտներ, որ ես գիտեմ, որ ամբողջ աշխարհը իրենցով հիանում է, ասում է, ես ինչ գործիչներ են։ Այդ գործիչներին կարելի է բերել։ Մենք խնդիր չունենք, անհատների խնդիր չունենք, ոչ էլ լիդերների խնդիր ունենք։ Սուտ է, ժողովուրդը խաբված է այդ խոսակցություններով, որ առաջնորդների խնդիր կա։ Նախ առաջնորդը գիտեք, օրինակ, ես հասկանում եմ, ես շատ լավ կարող եմ վարել ցույց։ Բայց ես բացարձակ չեմ ուզում ու ոչ էլ կարող եմ վարել պետական տարբեր աշխատանքներ։ Ոչինչ դա հետաքրքիր է, ոչ էլ ինչ-որ։ Ըստ այդմ դա տարբեր մարդիկ են։ Առաջնորդը ցույցերի ժամանակ դա բացարձակապես նույն մարդը չի, որը որ կարող է լինել երկրի վարչապետ կամ նախարար կամ ինչ-որ մի բան։ Դա բացարձակ տարբեր բաներ են։ Եվ դրա համար իրենք միանգամից հենց մեկը առաջնորդ է, մեկը երկրորդ ակնթարթ տեսնում ես ինքը արդեն իրեն վարչապետ է տեսնում։ Առանձնապես մեր երկիրը այնքան ծանր վիճակում է, որ հիմա ում էլ բերեն դնեն վարչապետ, ինքը ամբողջ օրը դեղեր է խմելու, որ այս ամբողջ ծանրագույն վիճակից ինչ որ բացարձակ ավերակներ։ Ես երբեմն բերում եմ իմ մեծ պապու զուգահեռը, հա, Հակոբ Մանանդյանի, որ ամբողջությամբ ավերակների վրա հիմնեցին համալսարանը, բայց գիտեք նույնը չի, չնայած այն ժամանակ ցեղասպանությունից հետո էր ահավոր վերքեր եւ այլն, բայց մենք ունենք մեկ նպատակ ազգային 18 թվականի առաջին հանրապետությունը, հետո թեկուզ սովետական պետություն, բայց մենք գիտեինք, որ այնուամենայնիվ մենք ունենք մեր ուրույն հանրապետությունը, ու մենք ըստ այդմ կառուցում ենք այդ հանրապետությունը։ Հիմա մենք դավաճանությունը տարբեր տեղերում ցավոք սրտի ծիլեր տված ունենք։ Դավաճանությունը Նիկոլից եկած արդեն տարբեր մարդկանց միջոցով արտահայտվում է եւ այդ ամբողջ վարակը հանել եւս բարդ գործընթաց է, բայց պետք է լծվենք այդ գործին։ Եվ մենք նաեւ Տիկին Մանանդյան տեսնում ենք, որ ամենօրյա ռեժիմով թշնամին կրակում է։ Այսօր էլ հենց Տավուշի ուղղությամբ են կրակել։ Դրա մասին էլի որևէ մեկը որևէ բառ չի ասում, Պաշտպանության նախարարությունը մենք տեսնում ենք Սյունիքի դեպքերի հետ կապված ինչ անհիմն հայտարարություններ են անում, թե նրանց տոների օրերն են, տոներ են, այնտեղ փորձում են երկինք կրակել, ամպերն են ուզում ցրել, ինչ-որ այդպիսի հիմար արտահայտություններ մտքերով փորձում են հասարակության ակաժներին լապշա կախել, ինչպես ասում եմ, բայց մենք նա տեսնում ենք, որ Սյունիքում առանձին ընտանիքներ կան, որոնց ցավը իսկապես, հա, ակնհայտ է, իրենք փորձում են էլի ձայն հանել, բայց ընդհանուր մասշտաբով, երբ որ մենք տեսնում ենք Սյունիք գնալուց, հա, Նիկոլը երբ որ Սյունիք է գնում, էլի մարդիկ կան, հավաքվում են, դիմավորում են իրանց ըստ պատշաճ կերպով։ Այս վիճակները մենք ունենք Արցախ, որը Արցախը մեր աչքի առաջ, հա, դավաճանվեց գերեվարության մեջ է հիմա Արցախը եւ մենք ունենք Արցախահայություն, որը անտերության մատնված է։ Սյունեցիները չեն հասկանում, որ այդ դավաճանական քայլը եկել հասել է արդեն իրանց մոտ։ Միանշանակ, բայց տեսեք, առաջինը իշխանությունները առաջի մասի վերաբերյալ, հա, իրենք ակնհայտ ծառայում են Ադրբեջանին, բոլոր առումով, դա այնքան ակնհայտ է, բոլոր առումով։ Նույնիսկ մանր իրենց խոսակցությունները եւ այլն ակնհայտ երևում է, որ իրենք հստակ ծառայում են Ադրբեջանին։ Եվ գիտեք, պատմությունը այդպեսին է, ամբողջը, եթե Երանի մենք կարողանանք այնուամենայնիվ մեր երկիրը պահենք, եւ եթե այս ամբողջը լուծվի, ապա վաղ թե ուշ ամբողջը բացվելու է եւ դուրս է գալու ջրի երես։ Եվ իրենց հանցագործությունները շատ ավելի շատ կբացահայտվեն, քան մենք հիմա կարող ենք պատկերացնել, որովհետև ինչքան էլ մենք սարսափում ենք, բայց մենք այնուամենայնիվ նման աստիճանի դավաճանություն ինչքան էլ պատկերացնենք չենք կարող աստիճանը տեսնել, հա, որովհետև մենք ամեն դեպքում մեր մտածելակերպով ենք շարժվում։ Երկրորդ մասի վերաբերյալ, գիտեք, ես հասկացել եմ, որ մարդկանց երբեմն պետք չէ մեղադրել։ Առաջինը, հիմա մարդիկ կան ուժեղ կամք ունեն, մարդիկ կան թույլ կամք ունեն։ Հիմա մենք ուժեղ կամքով մարդիկ ենք, քանի անգամ եղել է, որ նույնիսկ Նիկոլին տեսնելուց սկսել ենք կարծիքը արտահայտել մեր հնարավորինս բարձր քաղաքացիական կարծիքը։ Ու մեկ է տեսնենք, որ մարդիկ չեն համարում, որ դա ճիշտ է, որովհետև համաձայն են մեր հետ, բայց ասում են ամեն դեպքում վախենալու է, չարժե այդպես բարձրաձայն ասել եւ այլն։ Եվ ես հասկանում եմ, երբեմն դա հաշմանդամության նման է։ Օրինակ, եթե մեկը ձեռք չունի, դու չես մեղադրում, որ ինքը ձեռք չունի։ Կամք չունեն,
ես էլ փորձում եմ իրենց չմեղադրել, հասկանալ, որ կամք չունեն, ես իրենց վրա հույս չեմ դնում։ Բայց նրանք, ովքեր որ կամք ունեն, պետք է այնքան հազարապատիկ հիմա կամք դրսևորեն, որ նրանց փոխարինել պայքարեն։ Բայց կա նաև վախի մթնոլորտ Տիկին Մանանցյան։ Միանշանակ։ Օրինակ հիշում ենք, որ Նիկոլը նաև հենց Սյունիքում այդ վանկարկումները, չէ, այսինչի տղա, եւ Զոնթիկով այդ կինը։ Այո, միանգամից բաներ։ Միանգամից անազատության մեջ հայտնվեցին։ Այո, դա էլ, որովհետեւ իրենք այնքան մտածում եմ, որ ինքը այդ ամբողջը երբ որ մեղադրում էր նախկին իշխանությունների, պատկերացնելու չէր, ես դիմադիր եմ եղել նաև նախկին իշխանությունների ժամանակ եւ Սերժի ժամանակ եւ Քոչարյան, ես այդպես մշտական դիմություն եմ եղել, բայց երբեք մենք այս աստիճանի բաներ չէինք պատկերացնում, երբեք, այսինքն տարբեր ինչ որ իրավիճակներ եղել են, որոնք որ հաճելի չեն եւ ոստիկանություն մշտապես բերվել ենք, բայց հիմա մի տեսակ այդ ահավոր մթնոլորտը, որ Նիկոլը ձևավորել է, գարշելի Ես չեմ պատկերացնում ոնց հասանք մենք դրան։ Իմ ամենամեծ ցավը հենց դա է։ Ոնց մենք գլորվեցինք այնքան, որ ոչ միայն Նիկոլի նմանները կարողացան հայտնվել իշխանության գլխին, այլ որ ամբողջ համակարգը սկսեց իրենց արայել։ Ես միշտ ինչքան էլ բերվում եմ ոստիկանության մեջ, մանկությունից դաստիարակված հարգանք ունեմ ոստիկանության հանդեպ։ Մանկությունից միշտ երբ որ փորձում եմ վերլուծել, մտածում եմ Место встречи изменить нельзя, կամ միգուցե ինչ-որ բան, շատ մեծ հարգանք ունեմ եւ շատ պատկառելի մարդկանց գիտեմ ոստիկանության մեջ։ Ես չեմ կարող պատկերացնել եւ հասկանալ ինչու են իրենք գալիս է ինչ-որ մի հատ հերթական մատնահարդար պաշտոնի եւ իրենք պետք է ենթարկվեն։ Այո։ Ախր այդ պաշտոնյաները ոչ մի բան չեն հասկանում ընդհանրապես։ Ցանկացած քննություն վստահաբար Այնուամենայնիվ այդ մարդիկ ծառայում են, բայց իրենք շարունակում են իրենց ծառայել։ Ես դա չեմ հասկանում։ Ինչքան էլ ասում եմ, որ լավ իրենք կամք չունեն, մյուսները եւ այլն, ես չեմ հասկանում։ Վստահ եմ, որ եթե ժողովրդի ամբողջը համաժողովրդական պայքար լինի, ես վստահ եմ, որ ոստիկանությունը տեղում անցնելու է ժողովրդի կողմ։ Վստահ եմ, բայց տեղում այդ պայքարի, չգիտես ինչու ոչ մեկ պարզվում է, որ ունակ չէ։ Ու երբեմն մտածում եմ, մենք էս վերջի պայքարող մարդիկ ենք, վերջից երգ կար, հա, հրապարակված այդ պայքարող վերջի 10 հոգի, վերջերս անդադ մտածում եմ, հա, այդպես մնացինք, բայց նույնիսկ այդ պարագայում չեմ հանձնվում, ոչինչ, վերջի պայքարող լինենք, բայց այնքան ուժեղ լինենք, որ իրենցից բան չմնա շուտով։ Ես նաև մեր ռազմագերիներից չեմ կարող չհարցնել, որովհետև իրենք էլ են այնտեղ, հա, անտերության մատնված, այն դեպքում, որ պետությունը որպես այդպեսին գոնե աշխարհով պետք է խառներ իրար, չէ, բայց մենք էլի տեսնում ենք, որ անհատական իրավապաշտպաններ կան, որոնք զբաղվում են հենց գերիների հարցով, եւ այդ մարդիկ պատկառելի մարդիկ են, որոնք չպետք է նախ հայտնվեին գերության մեջ եւ հանրությունը որպես այդպեսին կրկին լուռա։ Մենք տեսանք, որ օպերայի բակում այդ մի քանի օրը Ռուբեն Վարդանյանի հետ կապված, Հացադուլի հետ կապված հավաքվեցին, փորձեցին ինչ-որ բան, բայց քայլեր որպես այդպեսին չեն արվում։ Տեսեք, օրինակ դուք ասացիք, որ նախկինների ժամանակ էլ եք ընդդիմադիր, ես էլ եմ եղել ընդդիմադիր, բայց Տիկին Մանանցյան, այն ժամանակ, երբ որ մի զինվոր էր, հա, փորձանքից մահանում կամ չգիտեմ ինչ էր լինում, ինքնասպանություն էր, որ բոլորս դուրս էին գալիս փողոց։ Ես հիշում եմ կառավարության առաջ գրեթե ամեն օր եւ սոցիալական հարցերով էին մարդիկ դուրս գալիս, 50 դրամ տրանսպորտ, գազ, հոսանք, ինչ որ թանկացումներ։ Հիմա ինչ որ ամեն ինչ դառել է նորմալ։ Եթե թանկացում են, ուրեմն ճիշտ է։ Դե թողեք, թող աշխատեն։ Այդ մակարդակին ենք հասել եւ ուր, ինչեւ ուր։ Ես ասեմ դրանում ես տեսնում եմ որն է պատճառը։ Նայեք 18 թվականին հիմա շատերը ում հետ խոսում ես ասում մենք 18 թվականին գիտենք, օրինակ մենք հստակ գիտենք 18 թվական։ Առաջի ես այդքան լավ եմ հիշում, որ մենք Սայաթնովայով քայլում ենք եւ առաջի մի հատ փոքրիկ խումբ էր 18 թվականին նոր այդպես էր սկսվում։ Այդ փոքրիկ խումբը նստած էր Սայաթնովան փակել էր ու ամենացածր կարգի մարդիկ էին, ամենացածր կարգի, այսինքն որոնք որ ընդհանրապես ես զարմանում եմ ոնց են հայտնվել քաղաքի կենտրոնում, եւ այդ ժամանակ հետաքրքիր է որ
Մտածեցինք ինչու ոստիկանությունը չի գալիս իրենց չի հեռացնում եւ մյուս օրը մենք նույնիսկ ընկերների հետ այդպես ասած գրազի եկանք, հա, ես ասեցի սա Արցախի համար է եւ սարսափելի է։ Ինձ համար այդ ամբողջը ակնհայտ էր, բայց ինչ տեղի ունեցավ։ Ժողովրդի զանգվածը, որոնք որ ունեին սոցիալական որոշ բողոքներ, միացան, այդ ամբողջ երգը եղավ, բերեցին Նիկոլին իշխանությանը եւ 1.5 տարի անց բոլորին արդեն իրականում կոവിഡ്ի ժամանակ արդեն երևաց, որ իրենք տգետ են, բայց հետո ակնհայտ երևաց, որ իրենք դավաճան են եւ այդ ամբողջ ժողովրդի եռանդը շատ ուժեղ կոտրվեց։ Ես մտածում եմ, որ դա է պատճառը, որ հիմա այնքան пассивություն կա։ Ոչ միայն վախի մթնոլորտը, ոնց որ դուք ասեցիք եւ այլն, ու նաեւ երևի թե սարսափը, որ շատերը ելք չեն տեսնում, մտածում են, որ լավ, ինչպես եղավ։ Բայց ես ասեմ, ելքերը հնարավոր են։ Օրինակ, հիմա երբ որ մենք ասում ենք ռազմագերիների մասին, բոլորս տարբեր երկրներից ընկերներ ունենք, հա, եւ այլն, երբեմն պաշտոնյա ընկերներ տարբեր երկրների։ Երբ որ ես խոսում եմ մյուսների հետ, երբեմն մեղադրական, օրինակ Ռուսաստանի հանդեպ կամ մյուսների, բոլորը առաջին ինչ որ պատասխանում են, ասում են ձեր իշխանությունը ձեն չի հանում ռազմագերիների մասին 1, ձեն չի հանում Արցախի մասին 2 եւ այդպես շարունակ, մենք ինչպես ձեն հանենք։ Եթե ձեր իշխանությունները քայլեր ձեռնարկեին, մեր երկրների իշխանությունները քայլեր կձեռնարկեին եւս եւ այդ հարցը վաղուց կլուծվեր։ Դա բոլոր տեղերում անընդմեջ հնչում է։ Մեր իշխանությունները դավաճան են, ըստ այդմ մեր իշխանությունները ամբողջությամբ բոլոր հնարավոր ազգային հարցերը տապալում են։ Ռազմագերիները արկա են այնտեղ վստահաբար հենց լավ էլ Նիկոլի հետ պայմանավորվածությամբ Ադրբեջանի կողմից։ Եվ ըստ այդմ իշխանությունները ձեն չեն հանում, ամբողջ աշխարհը եւս սկսում է լռել։ Եթե իշխանությունները փոխվեն, ապա պետք չէ մտածել, որ մենք չենք կարողանա մեզ պաշտպանենք, մենք տանուլ կտանք եւ այլն։ Նույն ասում են Արցախի մասին, ասում են, չէին կարող Արցախը պաշտպանել, բայց հետո պարզվեց, որ 6 միլիարդի զենք կար Արցախում։ Հիմա նույնը ինչքան էլ Նիկոլը ամբողջությամբ տապալել է մեր բանակը, այնուամենայնիվ բանակը արկա է եւ մենք վստահաբար կկարողանանք դիմակայել, եթե նույնիսկ մեր վրա հարձակվեն։ Մեր առաջին թշնամին այսօր, ինչքան էլ դա սարսափելի ինձ համար հնչեցնել, բայց չնայած մեր հիմնական ողերիմ թշնամին Ադրբեջանն է եւ անգամ Թուրքիան է, այնուամենայնիվ մեր առաջին հիմնական թշնամին այսօր իրենք չեն։ Մեր հիմնական թշնամին այսօր մեր իշխանություններն են։ Ավելի դաժան թշնամիներ, քան արտաքին թշնամին։ Սա է մեր խնդիրը, որ մենք հասանք դրան, որ ներքին թշնամին ավելի դաժան է, քան արտաքինը։ Սա սարսափելի է։ Երբևիցե միշտ պայքարելով Լևոնի ժամանակ, Լևոնի դեմ էի պայքարում, Քոչարյանի ժամանակ, Սերժի ժամանակին Պարանով որ գնացի ազգային ժողով, երբևիցե չէի պատկերացնում, որ նման բաներ կհնչեցնեմ, բայց հասանք դրան։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ։ Կհանդիպենք։ Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։